Կապանի Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնն իր առջև ծառացած խնդիրները ստիպված է լուծել ինքնուրույն, փորձելով գտնել հնարամիտ տարբերակներ։ Թատրոնի խնդիրների մասին և ոչ միայն Թագուհի Մաթևոսյանի տեսանյութը։ Բեմական հագուստները ձևափոխել, թարմ տեսք հաղորդել և պատրաստվել նոր ներկայացման։ Արդեն երկար տարիներ է, ինչ այս ամենը սովորական է դարձել թատրոնի դերասաների համար։ Գեղարվեստական ղեկավար Արթուր Գաբրելյանի խոսքով վաղուց է, ինչ պետ պատվեր չեն ստանում։ Սեփական միջոցներով բեմադրում են տարեկան 4-ից 5 ներկայացում։ Փոքր ֆինանսական ռեսուրսներով թատրոնների համար, ում պետությունը պետ պատվեր չի տրամադրում այս կամ այն ներկայացումներ բեմադրելու համար, բնականաբար այդ ամենը կատարվում է ներքին ռեսուրսների հաշվին։ Այդ հարցը իհարկե շատ պրոբլեմատիկ հարց է բոլոր թատրոններում, որովհետև սա սովետական տարիները չի և սովետական պետությունը հնարավորություն ուներ ամեն ներկայացման համար տալ, չգիտեմ, կտորներ, ամեն ինչ նյութական միջոցներ, որպեսզի ներկայացումները նորովի հանդես գային։ Այնուհանդերձ, այս ամենը խոչընդոտ չէ և դերասաններ շարունակում են ստեղծագործել։ Ստեղծագործող մարդու համար մեծ փոքր մարդը միշտ է ստեղծագործում, կայանալու համար կապ չունի, թե որ քաղաքում ես, կայանալու համար կարող ես ամեն տեղ կայանալ։ 2017 թվականին էլ թատրոնը հանդես եկավ 5 նոր ներկայացումով, միջդեռ հանդիսատեսի պահանջները մնում են չբավարարված։ Նախընտրում եմ ավելի դրամատիկ ներկայացումներ դիտել, ուստի խորհուրդ կտամ մեր պրոֆեսիոնալ անձնակազմին նման ներկայացումները ավելի հաճախ բեմադրել։ Հիանալի խաղացանկա ընտրվել, որ հիանալի դերասանական կալպ կա, բայց կրկնությունը արդեն մի քիչ ենց ասա չատակրկնվում, մի քիչ դերասանական կազմը ավելի քիչ է։ Առաջիկայում թատրոնը պատրաստվում է Հովանես Թումանյանի հեքիաթների բեմադրությանը դարձյալ փորձված մեթոդով, կթարմացվեն 5 զգեստները։ Մնում է սպասել, թե ինչ ստեղծագործական մոտեցում կցուցաբերի թատրոնը, որ ի վերջո բավարարվեն հանդիսատեսների պահանջները։